Սիմոնյանը երեք դատարանի բակում Սերժ Սարգսյանը հայտարարեց, որ պաշտոնը կարող է թողնել, բայց իր խրամատը ոչ։ Ըստ ձեզ ի՞նչն է նկատի ունել, նաև կրկին խոսեց Արցախի հարցի մասին, ասաց այնինչ մնացել է Արցախից, երբեք չի կարող լինել Ադրբեջանի կազմում։ Դա համար հասկանալի է, ի՞նչ նկատի ունի Սարգսյանը։ Ես կարծում եմ Սերժ Սարգսյանը չի կայացրել մասնակցի ընտրություններին, թե ոչ, բայց խնդիր ունի իր թիմակիցներին ոգևորելու և համախմբելու իր շուրջ։ Ինչ վերաբերում է ինքը պաշտոն թողնելու, ինքը մի անգամ է պաշտոն թողել, այն էլ ստիպված է թողել, և կարծում եմ նման արտահայտություններ անելը ճիշտ չի, տեղին չի, որտեղ մարդիկ հիշում են իր բոլոր պաշտոնավարած պաշտոնները, իրան ինքը իրեն տուն նվիրել, ինքը նույնիսկ տունը չէր կարողանում թողնել, ինչ պաշտոնի մասին է խոսքը գնում։ Ինչ վերաբերում է մնացածին, ես շատ ուրախ կլինեմ, որ թե Սերժ Սարգսյանը, թե Ռոբերտ Քոչարյանը, ցավոք Լևոն Տեր-Պետրոսյանը արդեն հայտարարել է, հակը հայտարարել է, բայց մնացած բոլորը ես շատ կուզենամ, որ մասնակցեն ընտրություններին։ Պարոն Սիմոնյան, ինչ ակնկալիքներ ունեք ընտրություններից, հաշվի առնելով, որ հարցումները ցույց են տալիս, որ իշխող ուժի ցուցանիշները վարկանիշը նվազել է։ Բնական է նվազել է, բայց ես կարող եմ ասել, որ քարոզարշավի ընթացքում մենք կփորձենք հետ բերել, և ես վստահ եմ, որ իշխող ուժը կրկին հաղթելու է ընտրությունները։ Ինչու՞ պետք է ձեզ ընդգի քաղաքացին։ Դա այդ ժամանակահատվածում ազդեցություն չունեց։ Հա, բայց Արցախում այդ կարգի պատ չէր էլի, այն ժամանակ դեռ սկիզբն էր Արցախում։ Դե գիտեք ինչ, վիճելի բան ենք ասում, այն ժամանակ էլ ասում էին նոր է սկսվել, հիմա շատ է, կարծում եմ կհասկանան, կտեսնենք մի քանի ամիս դեռ գոյություն կա, հələ կհասկանան։ Ոչ Թավիշին այդ կարգախոսերը գնալու, որ հայտարարել Փաշինյանը մարդուն։ Ես կարծում եմ, եթե ոչ Թավիշինը չլինի օֆիցիալ կարգախոսը, դա այնուամենայնիվ, այսպես ասած, կարմիր գծով անցնելու է ամբողջ քարոզարշավի ընթացքում, որովհետև Հայաստանի Հանրապետության քաղաքացիների միստվար զանգված, որը, որ այո, ինչպես մեր գործընկերը նշեց, հիասթափված է, նաև հիասթափված է այդ թավշյա իրավական առումով, բնական է, թավշյա մոդելը ոչ Թավիշին, ձեր մեկնաբանությամբ։ Իմ մեկնաբանությամբ ոչ Թավիշին այն է, որ մենք իրավական առումով պետք է չվերաբերվենք, չփորձենք ավելի մեղմ լինել, և ընտրություն կատարելու ժամանակ ընտրենք ամենամեղմ հնարավոր լուծումը քաղաքական դաշտում, և վստահեցնում եմ ձեզ, Հայաստանի Հանրապետության քաղաքացիները հասկանում են ինչի մասին է խոսքը։ Իրավական ամենամեղմն ու ամենաուժեղը։ Ես իրավական մասով որպես քաղաքացի կարող եմ գնահատական տալ, մենք դատարանների մասով ունենք բազմաթիվ խնդիրներ, և դատարանների որոշումները բազմաթիվ դժգոհություններ են առաջացնում քաղաքացիների մոտ, կարծում եմ այս հարցով նույնպես պետք է գնահատականներ հնչեն քաղաքականները։ Պարզապես իմ հարցին անդրադառնալով, պարոն Սիմոնյան, որովհետև Երևանից ձեզ նաև քննադատում են, որ իշխանության ներկայացուցիչները դատապարտող կոչեր չհնչեցրին, մինչդեռ նախարարը բռնություն էր կիրառել լրագրողի նկատմամբ։ Ես ասեմ, որ պարոն Արշակյանը իմ լավ ընկերն է, շատ պարկեշտ անձնավորություն է, և ինքը 3 երեկոյան հանդես եկել հայտարարությամբ, ես ինքս նույնպես դատապարտում եմ, և վստահ եմ, որ ինքը նույնպես շատ ցավագին է տանում այն փաստը, որ չի կարողացել իր նյարդերին տիրապետել, հասկանում եմ, որ այսօր թե սադրանքները, թե լարված իրավիճակը իր ազդեցությունը ունենում է, բայց այնուամենայնիվ որևիցե մեկ իրավունք չունի բռնություն գործադրել և նման ագրեսիվ գործնեությամբ հանդես գալ։ Հնարավոր է պաշտոն անկարգվի, պարոն Սիմոնյան։ Ես նման բան չեմ կարող ասել, բայց պարոն Արշակյանը առաջին իսկ վարկանից նշել է, որ ինքը պատրաստ է յուրաքանչյուր տեսակի պատասխանատվություն կրել, և դա ևս մեկ անգամ պատիվ է բերում իմ գործընկերությունը։ Դե դուք ի՞նչ կերպ պիտի արտահայտվեք։ Դե գիտեք ինչ, ազգային ժողովի փոխնախագահը չպիտի որոշի, դա ինչ կերպ պիտի արտահայտվի։ Ես իմ քաղաքական գնահատականը տվեցի, այո, ես գիտեմ, որ ես քաղաքական թիմի անդամ եմ, իսկ դուք, օրինակ, լրագրողական համայնքի ներկայացուցիչ լինելով, ինչպես եք գնահատում ձեր գործընկերների Ձեզ համար հասկանալի է, թե ինչու նա հարցակվեց, ուտե մանամասներ գիտեք։ Ես չեմ ուզում դա քննարկել, ես արդեն ասացի, որ յուրաքանչյուր դեպքում հարցակվել չի կարելի։
անկախ նրանից թե ինչ է կատարում, դու կարող ես միայն պաշտպանվել, երբ որ դու քաղաքական գործիչ ես, դու նախարար ես, դու միայն պետք է պաշտպանվես այդ դեպքում, եթե քեզ ինչ որ վտանգ ես առնում, մնացած բոլոր պարագայում դու սխալ ես, եւ ես կարծում եմ, որ պարոն Աշակյանը նույնպես կիսում է իմ կարծիքը։ Լուսինեի հարցին, ես Լուսինեի հարցին չեմ պատասխանելու, ես լրագրողների, որոնք էթիկայի կանոնները չեն պահպանում, ես էթիկայի կանոնները չպահպանող լրագրողներին չեմ պատասխանում։